Տերը օրհնի բոլոր եղբայրներին, քույրերին այս գեղեցիկ հնարավորության համար, թեև միմյանց շատ ենք կարոտել եւ այս պայն իրարից շատ հեռու ենք, բայց աղոթում ենք, որ Աստված լեցնի այդ կարիքը եւ մեզ պահի իր ջերմության եւ սիրո մեջ։ Եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ խոսել, թե ինչպիսին է Աստծո խոսքը։ Ես ուզում եմ խոսել, թե ինչպիսին է Աստծո խոսքը։ Եվ ուզում եմ 3 կետ ասել հիմնականում։ Առաջինը, որին ուզում եմ անդրադառնալ, գրված է Սաղմոս 119-ի 72 խոսքում, 119 Սաղմոսի 72 խոսքում, եւ ես կարդում եմ. «Աղեկ է ինձ համար քո բերանի օրենքը, ավելի քան թե հազարավոր ոսկի եւ արծաթ»։ Աղեկ է ինձ համար քո բերանի օրենքը, խոսքը, ավելի քան թե հազարավոր ոսկի եւ արծաթ, եւ նմանատիպ համար նույն Սաղմոսի 119 Սաղմոսի 162 խոսքում է գրված, 162 խոսքում. «Ես ցնծում եմ քո խոսքովը, ինչպես շատ ավար գտնող, ես ցնծում եմ քո խոսքովը, ինչպես շատ ավար գտնող»։ Իմ սրտում դրվել է խոսալ, թե ինչպիսին է Աստծո խոսքը, որովհետև Աստծո խոսքից է կախված մեր հոգևոր ընթացքի, մեր հոգևոր ողջ ընթացքը։ Եվ Աստծո խոսքը այն միակ միջոցն է, որով Աստված մեզ մոտիկացնում է իրեն, եւ Աստված մեր մեջ այնպիսի աշխատանք է տանում, որի հետևանքով մենք նմանվում ենք իրեն։ Սուրբ Հոգին օգտագործում է Աստծո կենթանի խոսքը, որպեսզի մենք կարողանանք կապնվել Աստծուն հետ, տեսնել Աստծուն եւ ապրել նրա հետ։ Հետևաբար շատ կարեւոր է, որ մենք ինչ որ չափով հասկանանք նաեւ, թե ինչպիսին է Աստծո խոսքը։ Եվ առաջի հերթին Սուրբ Գիրքն ասում է, որ այն աղեկ է, այն ավելի լավ է ինձ համար, քան որևիցե հարստություն։ Ես ասեցի իմ բառերով, որտեղ այստեղ գրված է ոսկի եւ արծաթ, եւ նաեւ գրված է, որ ես այնպես եմ ուրախանում այդ խոսքով, կարծես թե մեծ օգուտ եմ ստացել, մեծ ավար եմ ստացել։ Խոստովանենք, որ միշտ չէ, որ մեր կյանքում այդպես է, որովհետեւ մեզ համար հաճախ ավելի թանկ եւ ավելի կարեւոր բաներ կան մեր կյանքում, եւ միշտ չի, որ մենք ուրախանում ենք Աստծո խոսքով։ Միշտ չի։ Մենք ներքին սենյակում պետքա դա տեսնենք, որ հաճախ ուրախանում ենք այլ բաներով, բայց ոչ Աստծո խոսքով։ Իհարկե կան եղբայրներ, քույրեր, որոնք հասել են այս հավատքի հայտնությանը, եւ Աստծո խոսքը իրանց համար ամեն գանձերից ավել է, եւ Աստծո խոսքը իրանց համար շատ մեծ ուրախություն է։ Եվ այս հորդորի նպատակը հենց սա է, որ եթե մենք մեր կյանքում տեսնում ենք, որ Աստծո խոսքը ավելի թանկ չէ, քան որևիցե բան, ուրեմն մենք գնանք այս ուղղությամբ։ Իրականում Դավիթը շատ արծաթ եւ ոսկի ուներ, ի տարբերություն մեզ։ Բայց հետաքրքիր է, որ հենց նա ասեց, որ ամեն արծաթից, ամեն ոսկիից քո խոսքը ինձ համար ավելի աղեկ է։ Մարդկային տրամաբանության մեջ սա չի մտնում, բայց քանի որ մենք ապրել ենք նման օրեր, նման պահեր, մենք հասկանում ենք, որ դա իրականություն է։ Եվ այդպես էլ պետք է լիներ, որովհետև այն ինչ որ Աստված է մեզ տալիս, դա անհամեմատ ավելի կարևոր է, ավելի աղեկ է, ավելի բարի է, ավելի լավն է եւ ավելի ուրախալի է, քան որևիցե երկրավոր նյութ։ Երբ որ մենք ասում ենք 72 խոսքում գրված ավելի աղեկ է քո խոսքը, քան մնացած բաները, որոնք մենք ունենք, ես ինքս հասկանում եմ այսպես, եղբայրներ, քույրեր, որ Աստված ոսկիով եւ արծաթով լուծում է մեր կյանքի ժամանակավոր հարցերը։ Ոսկի եւ արծաթ ասելով ես հասկանում եմ այն երկրավոր բոլոր միջոցները, այն մեր ունեցածը կամ չունեցածը, որով Աստված մեզ պահում է այս երկրի վրա կամ լուծում է ժամանակավոր հարցեր։ Իսկ
իր կենթանի խոսքով, որը ուղարկել է մեզ Աստված, լուծում է ոչ թե միայն ժամանակավոր հարցերը, այլ նաև լուծում է հավիտենական հարցերը։ Հիմա եթե մենք սրանք համեմատենք, ոնց որ համեմատեց Դավիթը, մեզ համար հասկանալի կլինի, որ Աստծո խոսքը ավելի բարձր է, ավելի կարևոր է, ավելի աղեկ է, ավելի ուրախալի է, քան ոսկին եւ արծաթը, որովհետեւ Աստված ոսկու եւ արծաթի միջոցով, նյութականի միջոցով լուծում է ժամանակավոր հարցերը, բայց իր խոսքով լուծում է հավիտենական հարցերը։ Եվ դրա համար Դավիթն ասում է. ես ցնծում եմ քո խոսքերով, որովհետեւ այն ինչը որ չի կարող անել ոսկին եւ արծաթը, անում է քո խոսքը։ Եվ առհասարակ խոսքը գործում է հոգեվոր դաշտում, հավիտենական դաշտում։ Եվ ինչ խոսք նաև լուծում է ժամանակավոր հարցերը։ Հետևաբար անմիտ կլինենք, եթե մենք հենվենք ոսկու եւ արծաթի վրա եւ դա համարենք ամենալավ հարստությունը կամ ամենալավ միջոցը եւ անտեսենք Աստծո խոսքը, որ իրականում կենթանի է եւ զորեղ է։ Եվ երբ որ մենք ասում ենք 162 խոսքի ավելի մեծ ուրախություն է մեզ համար, մենք ցնծում ենք դրա համար, ես հասկանում եմ այսպես, որ ոսկին եւ արծաթը մեզ չեն կարող բերել Աստծուն, ընդհակառակը կարող են խանգարել, բայց Աստված կամ Աստծո խոսքը մեզ կարող է բերել ոսկին եւ արծաթին։ Ոսկին եւ արծաթը մեզ երբեք չեն կարող բերել Աստծուն եւ չեն կարող ուրախացնել, դրանք ունեն ժամանակավոր ընթացքներ, բայց Աստված կարող է մարդուն բերի ոսկին եւ արծաթին։ Ի վերջո ոսկին եւ արծաթը Աստված է ստեղծել։ Այդ բոլորն Աստված է ստեղծել եւ մեզ կարող է մեր կյանքում կարող է այդ հարցերը լուծել։ Հետևաբար, երբ որ մենք փորձում ենք մի փոքր համեմատել, տեսնում ենք, որ սրանք անհամեմատելի բաներ են։ Հետևաբար, ես խնդրում եմ Տիրոջը, որ իմ ներսում ներգործի, որ ես ավելի շատ հենվեմ խոսքի վրա, քան թե ոսկու եւ արծաթի վրա։ Թե ոսկին եւ արծաթը կյանքում կարող է նաեւ պետք է։ Տեսեք Մատթեոս ավետարանի 13 գլխում, առակների գլխում 44-45 խոսքերում գրված է, որ արտի մեջ թաքցրված գանձ կար, կամ ինչ որ մեկը թանկագին մարգարիտ էր փնտրում։ Եվ երկու դեպքում էլ գրված է, որ գնաց իր ամբողջ ունեցվածքը ծախեց եւ եկավ հողը գնեց, որպեսզի այդ թաքցված գանձը ունենա։ Եվ երկրորդ դեպքում գնաց ինչ մարգարիտներ ուներ ծախեց եւ եկավ այդ թանկագին մարգարիտը վերցրեց։ Ինչու՞, որովհետև հասկանում էր, որ ինչ որ նա գտել էր, դա իր ամբողջ ունեցվածքից ավելի լավն էր, ավելի շատ ուրախություններ տալիս եւ հավիտենական էր։ Հովհաննես 6:64-ում գրված է. հոգին է կենթանացնողը, մարմինը ոչ մի օգուտ չի տալիս։ Դա նույն համեմատությունն է։ Այն բաները, որ ես ձեզ հետ խոսեցի, հոգի եւ կյանք են։ Մենք երբեք չենք կարող ասել, որ ոսկին եւ արծաթը հոգի եւ կյանք են։ Բայց կարող ենք ասել, որ Աստծո խոսքը հոգի եւ կյանք է։ Մենք չենք կարող ասել, որ ոսկին եւ արծաթը մեզ կենթանացրեց, բայց մենք հավիտյան կարող ենք ասել, որ Աստծո խոսքը մեզ կենթանացրեց։ Եվ ես հիշեցնում եմ Գործք Առաքելոցի 3-րդ գլխի պատմությունը Պետրոսի եւ Հովհաննեսի, երբ որ նրանք մոտեցան հիվանդին, գեղեցիկ դռան մոտ նստած հիվանդին, որը ողորմություն էր ուզում եւ ի ծնե կաղ էր, թեև նա գեղեցիկ դռների մոտ էր նստած, բայց իր ներսը գեղեցիկ չէր, որովհետեւ կարիք ուներ ինչ որ ողորմության, եւ Պետրոսն ասեց. Արծաթ եւ ոսկի չունիմ, բայց ինչ որ ունեմ, այն քեզ եմ տալիս։ Հիսուս Քրիստոսի անունով, Նազովրեցու անունով վեր կաց եւ ման եկ։ Արծաթ եւ ոսկի չունեմ։ Ի տարբերություն Դավիթին նա ասեց ես արծաթ եւ ոսկի չունեմ։ Դավիթը ասեց ես արծաթ եւ ոսկի ունեմ, բայց երկուսն էլ ինչ վերաբերում է Աստծո խոսքին, շատ բարձր գնահատեցին եւ չհամեմատեցին արծաթի եւ ոսկու հետ։ Ինչ որ մեկը կարող է ունենալ արծաթ եւ ոսկի եւ ինչ որ մեկը կարող է չունենալ արծաթ եւ ոսկի, բայց երկուսն էլ հավիտյան պարտական են Աստծուն, Աստծո խոսքի համար, որովհետև երկու դեպքում էլ մեզ համար կարևոր է Աստծո խոսքը։ Արդեն իսկ երկրորդական է դու ոսկի ունես, թե ոսկի չունես։ Երկրորդ կետը, թե ինչպիսին է Աստծո խոսքը, գրված է Սաղմոս 119:89 խոսքում։ 89 խոսքում. Ով Տեր, քո խոսքը հավիտյան հաստատ է երկնքումը։
Ով Տեր, քո խոսքը հավիտյան հաստատ է երկնքումը։ Իրականում այս աշխարհը չի հավատում այն խոսքին, որով ինքը ստեղծվել է։ Եվ մենք դա տեսնում ենք ամենուրեք։ Խոստովանենք, որ մենք ինքներս էլ ենք այդպես եղել եւ պարբերաբար մեզ գտնում ենք այդ վիճակի մեջ, որ մենք չենք հավատում հաճախ այն խոսքին, որով մենք ստեղծվել ենք ինքներս։ Դա նման է այն ժողովրդական առակին, որ մարդը նստած է ճյուղի վրա եւ ինքը ծառի ճյուղի վրա եւ ինքը այդ ճյուղը սղոցում է։ Այսինքն իրականում մենք ապրում ենք Աստծո խոսքով։ Մենք շնչում ենք Աստծո խոսքով, մենք շարժվում ենք Աստծո խոսքով, ինչպես որ գրված է Սուրբ գրքում, բայց միշտ չի որ մենք այդ խոսքին հավատում ենք։ Ստացվում է, որ այն աղբյուրից, որից մենք ստանում ենք կյանք, մենք հաճախ մեջքով ենք դառնում այդ աղբյուրին։ Այստեղ գրված է, որ խոսքը հավիտյան հաստատ է երկնքում։ Երկրի վրա ոչ մի հաստատ բան չկա։ Ոչ մի հաստատ բան չկա։ Եվ երբ որ դու ներքին սենյակում որևիցե հաստատ բան ես փնտրում, Աստված քո սրտի հետ խոսալով քեզ հերթով ցույց է տալիս, որ ինչի վրա որ դու հենվել էիր եւ համարում էիր հաստատ, որը քեզ համար անշարժ էր, այսօր դա համարվում է անհաստատ։ Եվ ժամանակ առ ժամանակ աշխարհը համոզվում է դրանում, որ այս աշխարհը հաստատ չի։ Մենք ունենք 3 տեսակի խոսք առհասարակ, մենք ունենք Աստծո խոսք, որը հավիտյան հաստատ է, մենք ունենք Սատանայի խոսք Հովհաննես 8:44-ում գրված, որովհետև Սատանան ստախոս է եւ ստության հայր է, այսինքն նրա խոսքը հաստատ չի կարող լինել, ընդհակառակը Սուրբիկն ասում է, որ նրա խոսքը սուտ է։ Անկամ երբ որ քեզ թվում է, որ նա ճիշտ է ասում, Աստծո խոսքն ասում է, դա սուտ է։ Եվ երրորդը մենք ունենք մարդու խոսք, Սաղմոս 39:6-ում է գրված, Սաղմոս 39:6-ում, բոլորովին ունայն է ամեն մարդ, որքան էլ որ հաստատ լինի։ Այսինքն, երբ որ մարդը համարվում է ունայն էակ, եւ գրված է մարդու փրկությունը ունայն է, դա նշանակում է, որ նրա խոսքն էլ է ունայն։ Նրա խոսքը չունի ոչ մի կարողություն, նրա խոսքը չունի ոչ մի հաստատություն։ Տեսեք Սուրբ Գիրքն ասում է Մատթեոս 5:37-ում, բայց ձեր խոսքը լինի այո, այո, ոչը ոչ։ Ինչու է այսպես ասում, որտեղ մարդու խոսքը անհաստատ է, եւ Աստված հորդորում է մարդուն, ասում է, քո խոսքը անհաստատ է։ Եվ քեզ պետք է որ քո խոսքը լինի հաստատ, քո այոն լինի այո, ոչը ոչ, բայց դա միայն հնարավոր է այն դեպքում, երբ որ դու քո մեջ ունենաս Աստծո խոսքը, հակառակ դեպքում քո խոսքը, քո այոն այո չի կարող լինել, եւ քո ոչը ոչ չի կարող լինել։ Ծննդոց 6:5-ում էլ գրված է, որ մարդու սրտի խորհուրդները մանկուց չար են, եւ դա արդեն իսկ նշանակում է, որ մարդու խոսքը չի կարող հաստատ լինել, բայց ինչքան քանի անգամներ ենք մենք հենվել մեր խոսքի վրա, ինչքան խոստումներ ենք տվել, բայց դրանք չենք պահել, ինչքան որոշումներ ենք կայացրել, բայց դրանք հոդս են ցնդել, եւ դրանցից ոչ մեկ իր նպատակին չի ծառայել։ Եվ ես մտածում եմ, որ մարդը ձգտում է անհայտ ներկային եւ ոչ թե հաստատ հավիտենությանը։ Մարդը ձգտում է ներկային, բայց այդ ներկան անհայտ է, բայց մարդը կարող է ձգտել հաստատ հավիտենությանը։ Եվ միտեղ այսպիսի խոսք էր գրված, որ քո ունայն ապագան հանձնիր, քո անհայտ ապագան հանձնիր հայտնի Աստծուն, որովհետեւ քո ապագան անհայտ է, բայց Աստված հայտնի է։ Երբ որ դու քո անորոշ եւ ունայն ապագան հանձնես հայտնի Աստծուն, Աստծո խոսքը քեզ կկենթանացնի եւ կզորացնի։ Եվ երրորդ կետը, որ ուզում եմ ասել, թե ինչպիսին է Աստծո խոսքը, այն գրված է 119 Սաղմոսի 140 համարում։ Քո խոսքը շատ մաքուր է եւ քո ծառան սիրում է նրան։ Քո խոսքը շատ մաքուր է։ Եղբայրներ քույրեր, երկրի վրա ոչ մի մաքուր բան չկա, սկսած մեզանից։ Եվ մենք շատ ենք փնտրել մաքուր բան, բայց մենք չենք հասել, մենք չենք տեսել ոչ մի բանի մեջ մաքրություն։ Միգուցե այս մաքուր բառը կարելի ավելի բաց անել, քո խոսքը շատ մաքուր է, բայց ես ուզում եմ 2-3 համարով այս մաքուր բառը հասկանալի դարձնել։ Առաջի Պետրոս 2-րդ խոսքը. նորածին երեխաների պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին։ Այսինքն Պետրոսն ասում է, որ Աստծո խոսքը անխարդախ է, այսինքն նրա մեջ ոչ մի խառնուրդ չկա։ Սաղմոս 12:6-ում գրված է, Սաղմոս 12:6-ում, Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են, բովով զատված, 7 անգամ մաքրված է, ինչպես արծաթ։ Այսինքն, միտեղ Պետրոսն ասում է, որ Աստծո խոսքը անխարդախ է,
Մյուս տեղում Սաղմոս 2-ն ասում է, գիտեք ինչու է անխարդախ, որովհետև իրան 7 անգամ զտել են, եւ այդ արծաթի մեջ էլ հող չի մնացել։ Նրա մոտ այլևս խառնուրդ չկա, այնքան պարզ եւ հստակ է, եւ հատկապես երբ որ մենք հասկանում ենք, որ դա Աստծո խոսքի մասին է, մեր մեջ կասկած չի մնում, որ Աստծո խոսքը չի կարող խառնուրդ ունենալ, մեր խոսքը խառնուրդ ունի։ Մարդկության խոսքը խառնուրդ ունի, բայց Աստծո խոսքը երբևիցե խառնուրդ չի ունեցել։ Եվ տեսեք ինչ է գրված Հայտնության 3:18-ում։ Խրատ եմ տալիս քեզ, ինձանից կրակում փորձված ոսկյար, որ հարստանաս։ Այսինքն դու Աստծո խոսքը վերցրու քո մոտ, որ Աստծուն ունենաս։ Երկրորդը, սպիտակ հանդերձներ, որ հագնես քո մերկության ամոթը չերևա, այսինքն որ դու Աստծո մեջ լինես, դու Աստծո խոսքը վերցնես, մաքուր Աստծո խոսքը, որ Աստծո մեջ լինես, սպիտակ դեղդիր աչքերիդ, որ տեսնես, այսինքն Աստծո խոսքը վերցրու քո մոտ, որ նաև Աստծուն տեսնես։ Հետևաբար, եթե դու չես հենվում մաքուր խոսքի վրա, որ Աստծո խոսքն է, դու չես կարող ունենալ Աստծուն, դու չես կարող լինել Աստծո մեջ եւ դու չես կարող տեսնել Աստծուն։ Եսային ասում է, Աստված ասել է իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն եւ ձեր ճանապարհները իմ ճանապարհները չեն։ Ինչպես կարող են մեր խորհուրդները լինել Աստծո խորհուրդները, երբ որ Աստծո խոսքը մաքուր խոսք է, բայց մեր խոսքը խարդախ խոսք է։ Հետևաբար, ամփոփելով իմ ասածը, որ Աստծո խոսքը աղեկ է, բարի է ինձ համար, ավելի թանկ է, ավելի կարևոր է, քան հարստությունը։ Երկրորդը Աստծո խոսքը հավիտյան հաստատ է, իմ խոսքը հավիտյան հաստատ չի, իմ խոսքը տատանվող է, իմ խոսքը անշարժ չի, Աստծո խոսքը անշարժ է։ Եվ երրորդը, որ Աստծո խոսքը մաքուր է ի տարբերություն ինձ, ի տարբերություն իմ խոսքի։ Այս բոլոր ճշմարտությունները ինձ մղում են հետևյալին, որ ես կարողանամ հենվել Աստծո խոսքի վրա, որ ես կարողանամ ունենալ Աստծո խոսքը։ Եվ դա ինձ համար ստացվում է հավիտյան կարևոր է, մարդու համար 3 բան է կարևոր, որ նա ունենա ունեցված հարստություն, եւ դա լինի նրա ուրախությունը, մարդու համար երկրորդը կարևոր է, որ նա լինի ապահով, այսինքն նա հենարան ունենա հենվելու, եւ երրորդը մարդու համար կարևոր է մաքրությունը, որ նրա փոխհարաբերությունները մարդկանց հետ եւ Աստծո հետ լինի մաքուր։ Բայց այս 3 ճշմարտությունները կամ այս 3 ճշմարտություններին մարդը միայն կարող է հասնել այն դեպքում, երբ որ ինքը դիմի Աստծո խոսքին, որտեղ Աստծո խոսքը այն միջոցն է, որով Աստված մեր մեջ ներգործում է եւ մեզ կամաց, քայլ առ քայլ, աստիճան առ աստիճան բարձրացնում է հավատքից հավատք եւ փառքից փառք։ Թող Տերը օրհնի ողորմի իմաստություն տա եւ փառավորվի հավիտյանս հավիտենից։ Ամեն։